Եվ քանի որ արձանագրվել է արդեն նաև մեր հարևան Վրաստանում, ճիշտ է, մենք գիտենք ասկածելի դեպքի մասին եւ անընդհատ կապի մեջ ենք մեր վրացի գործընկերների հետ եւ երեք էլ նրանցից տեղեկացում ստացանք, որ դեպքը բերովի է եւ դարձյալ երիտասարդ տղամարդ է վարակվածը։ Իրենք իրականացնում են համապատասխան կանխարգելիչ միջոցառումները։ Ինչ վերաբերում է Հայաստանին, մենք համագործակցում ենք առողջապահության եւ աշխատանքի տեսական մարմնի հետ, որոնք սահմանի անցման կետերում իրականացնում են հսկողություն եւ նրանց կողմից ուժեղացվել է հսկողությունը ջերմուխի վանների հայտնաբերման համար, որտեղ կապիկի ծաղիկը սկսվում է ջերմությամբ եւ մի 2-3 օրվա ընթացքում միանում է ցանը։ Այս հիվանդության, կոնկրետ այս բռնկման այս պահին մեզ հուսադրող նշանը ինչն է, որ բոլոր դեպքերը բացառապես ախտանշաններով են ուղեկցվել։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք օրինակ COVID-ի ժամանակ, որ անախտանշան դեպքեր կարող են լինել, որոնք վարակակիր լինել եւ կարող են վարակ այդպես լուրջ փոխանցել, կոնկրետ այս դեպքում բոլոր դեպքերը իրենք ախտանշաններով են ուղեկցվել եւ հատկապես գերակշռում է ցանը, որի ուղղությամբ մեր սահմանի անցման կետերում արդեն այսօր էլ ավելի իրազեկվել են Բագրատաշենի, Բավրայի եւ մեր հյուսիսային սահմանի աշխատակիցները, որպեսզի որևէ կասկածելի դեպք բաց չթողնենք։ Կասկածելի դեպքը դա ջերմությունով ուղեկցվող դեպքն է եւ ցանով ուղեկցվող դեպքը, որը նաեւ լիմֆադենոպաթիա բժիշկները ունեն կասկածելի հավանական եւ հաստատված դեպքի սահմանումներ կան, որոնք առաջարկվել են առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից։ Ըստ դեպքի սահմանման արդեն դեպքը կդասակարգվի։ Իհարկե առաջինը մենք ունենանք կասկածելի դեպքեր, որի վերաբերյալ մենք որևէ հաղորդում, որևէ բժշկական կազմակերպությունից դեռ չենք ստացել, չնայած իրականացրել ենք ուսուցում, շարունակվում է այդ ուսուցումը իրականացվել, նաև աշխատում ենք բժշկական կազմակերպությունների հետ զգոնությունը բարձրացնելու եւ կասկածելի դեպքերին վաղ հայտնաբերելու ուղղությամբ։